Նիկոլ Փաշինյանը պատերազմից 2 օր առաջ կառավարության նիստում, պատերազմը շաբաթ է սկսել, իրան շաբաթ լույս կիրակի, հինգշաբթի օրը կառավարության նիստում ասաց, անես մի հատ հայտարարություն կանեմ Ադրբեջանի ներքաղաքական իրավիճակը խառնվ իրար։ Հիշում ես, Պետրոս, քեզ էլ հարցազրույց էր տվել պատերազմից մի օր առաջ։ Ասեն իրիկունը ժամը 9-ին 100-ից հետո այդ հարցազրույցը կգնա եթեր լուրերից հետո, բայց այդպես չգնա։ Այս ինչը գնաց, Պետրոս։ Այդ հարցազրույցը կա, հիշում ես դու այդ վաղ Նիկոլ Փաշինյան ինչեր ասել, բայց եթեր չգնաց։ Այդ ժամանակվանից Նիկոլը ասես մատի վրա Ալիևին մինչև հիմա խաղացնում է։ Դրա համար Ալիևն էլ աշկը վախեցել է, աշկը վախեցել է, ասում է այդ Նիկոլ շատ աֆերիստ է։ Այս Արարատ Միրզոյանը, Վահան Կոստանյանը, Ռուբեն Ռուբինյանը, Արմեն Գրիգորյանը, Ալեն Սիմոնյանը, սրանք լուրջ դիվանագետներ են, խորհրդարանական դիվանագիտությունը, իր հերթին քաղաքական դիվանագիտությունը, ժողովրդական դիվանագիտությունը, այն Զարե Սինանյանը սփյուռքի պահերով, սենց ուժեղ ձևերով, սրանք կարողանում են մեզ մատի վրա ֆռռցնել։ Դրա համար անհանգիստ են։ Անհանգիստ են, դրա համար ասին, այդ հարցը պիտի այդ ձևով լուծի։